Ես ամաչում եմ երեխո երեսին նայեմ։ Ես ամաչում եմ։ Այդ բանը որ դու արեցիր։ Քեզ ով էր խնդրում ինձ կանչեիր նույն սեղանի շուրջը դավաճանների հետ։ Դու ես դավաճանում քո երեխեքին։ Հա, դու ես ստորացնում։ Բայց նրանք ամեն ձև հակող կտեն մնում։ Քեզ ինձ երես չեն թեքում։ Իսկ դու մի հատ չես էլ գնահատում աղջկա զողողությունը։ Դու զողողությունը ո՞րն է։ Ինչ զողողության մասին ես խոսում, այն Յուրիկի հետ գնում էր արդեն։ Այ, վայ, վայ։ Մեկա, ես ի վիճակի չեմ քեզ փոխելու։ Վայ, շատ շնորհակալ եմ։ Թորան կռիվ ես տալիս։ Քո արածը քո դուրն եկավ։ Ինչ, Մաքսին դրել էիր գիրկդ, ոնց որ աղջկա տաճկը մցնեիր։ Իմ սիրելի թորը Մաքսն է, իմ սիրելի թորը Մաքսն է, ինքը Բեկնազարյանն է, իսկ Հենդրին ոնց որ եղաշեղած մի հաշիվ է, էլի, նա Բալայանն է։ Այդքան կտրուկ չէ, բայց այտենց մի բան կա։ Մաքսն ինձ համար ուրիշ է, Մաքսն ինձ համար մի աշխարհ է, ու թող աշխարհն իմանա։ Այտենց է։ Պապայի գերեզմանը լրբի ասած մտքիցս դուրս չի գալիս էջ։ Կարծեմ մենք այնքան մտերիմ չենք, որ այս ժամին ինձ անհանգստացնում ես, կարպիչ։ Լսի, այդ տղուտ որ ման ես գալիս, հերնով է։ Կարո՞ղ ես եմ հեր աղջիկ։